Բարի երեկո, հարգելի ընկերներ, գործընկերներ, հրավիրվածներ, նախ ուզում եմ որպես գիտական արցախ-պարբերականի գլխավոր խմբագիր և այսօր ինչպես Տիկին Եղեզարյան նշեց, մեր մեծ Թումանյանի 155-ի կապակցությամբ, նաև գիտ նվիրել օրվա կապակցությամբ, որպես գիտական արցախ-պարբերականի գլխավոր խմբագիր, մի քանի օրինակներ նվիրել բոլորնանց, ովքեր ամենաշատ ցանկանան դա ունենալ, սեղանի դրված է, ավարտից հետո կարող եք մոտենալ։ Մի փոքր անդրադառնամ իմ կապը Ելակետին, Երևանյուսին և բնականաբար այդ ամենի ճակերտներում նրավորի մեր Հայկ Մարկոսյանին։ Դեռևս 2006 թվականն էր, որպես Արցախի պետական համալսարանի ուսանող, Ծաղկաձորում մասնակցում էր երիտասարդական համաժողովի և ծանոթացա Հայկի հետ, այն ժամանակ մի հատ բարեկեղծ նախագիծ կար անկախության սերունդը և նաև մեր համագործակցության արդյունքում դա ցուցադրվեց Արցախյան հեռուստատեսությամբ։ Այդտեղ մենք Հայկի հետ ծանոթացանք, շփվեցինք, մտերմացանք ու ամենակարևորը ընկերացանք, նաև գործընկերությամբ հարթակում ենք շփվում։ Դրան հաջորդել է իմ ուսանողական տարիներ, ասպիրանտական տարիներ և համագործակցում է Երևանյուսի հետ այն ժամանակ, նաև աճախակի Երևան գալու ժամանակ, նաև երևանյուսի տարիներ էր, այո, նաև հյուրընկալում էին տաղավարում, տարբեր թեմաներից խոսում և անցնենք ավելի կարևոր, ավելի արդյունավետ համագործակցությանը, որպես Արցախի երիտասարդ գիտնական և մասնագետների միավորման նախագահ 2016 թվականից Արցախում, Արցախի մայրաքաղաք Ստեփանակերտում կազմակերպում ենք միջազգային գիտաժողովներ և վերջին 21 թվականին են կազմակերպել Հովելյանական 5-րդ գիտաժողովը։ Այդ բոլոր գիտաժողովներին Ելակետը իր թիմով հանդերձ, մեր Անուշը, Սուսիկը, բոլորի անունները պետք է տամ, Կարենը, Բովոն, կարծեմ նաև Երմանդը, բոլորը ներկա են գտնել դիտաժողովի, լրիվությամբ լուսաբանել և ուղիղ եթերում և առանձին հաղորդումներ պատրաստելով և այսօր ունենք այնպիսի կադրեր ու պապրոմանց, որոնք եզակի բնույթ են կրում և մեր համագործակցությունը այդ ոլորտում ավելի խորացավ, ընդ որում Ելակետը հանդիսացավ տեղակատվական գլխավոր Բովանավորը միջոցառման, նաև մի կարևոր ինֆորմացիա լացեմ, որ մեր շատ հարգելի Հայկ Մարկոսյանը հանդիսացավ իր մեծ աջակցության համար, բոլոր առուներով աջակցության համար, արժանացավ Արցախի գիտության մեկենաս կոչմանը և ոսկեզոս մեդալին, այս կապակցությամբ առաջարկում եմ նաև Ծալֆա Արեգայի։ Եվ հաջորդը ցավոք սրտի ասեմ, երբ այդ բառը 20 թվականի պատերազմից հետո երկրորդ տեղափոխվեցի Երևան ու իմ գիտական դասակցական աշխատանքին զուգահեռ նաև զբաղվեցի իմ կնոջ հետ Սիրոն Պետիկյանի հիմնադրեցին կավոյուս պաստաբանական գրասենյակը և մի անգամ Հայկի Անուշի հետ խոսելու ժամանակ գաղափարացա, որ ստեղծենք իրավագիտակից քաղաքացի այդ հաղորդաշարի, ինչ-որտեղ տարիներ շարունակ ինքս որպես նաև իրավագետ դասախոս միշտ կարևորն է իրավագիտակության, հասարակության իրավագիտակության մակարդակի հանգամանքը և այս հաղորդաշար հենց դրան է միտված։ Եվ շնորհակալ եմ մեր թիմին, մեր ստեղծագործական թիմին բոլորին, որ այս նվիրումի և անձնազորության արդյունքում կարողանում ենք լավ հաղորդումներ ստանալ, ոչ թե լավ իմ կարծիքն է, այլ մեր քաղաքացիները, որոնք շատ հաճախ իրենց հարցեր են ուղում ես և նաև դրանք հերթական տեսանյութի թեման է դառնում։ Մի խոսքով ես մեր Ելակետին այդ ասոցիացիան մեծ հաջողություններ եմ ապտում, մեր թիմին առավել ևս և համոզված եմ իրար հետ կարող ենք անել առավելագույն և ինչպես Հայկը նշեց, նաև Անի նշեց, հաջորդ տարի այս օրը, չգիտեմ, Երևանում կամ որևէ այլ քաղաքում նշենք հերթական մեր հաջողությունները գրանցենք և առաջ շարունակենք։ Շնորհակալություն բոլորին։